Բարիերկո հարգելի հեռուստատիտողներ, կրկին եթերում ես եմ և կրկին խոսելու ենք մշակույթից։ Այն մշակույթից, որը մինչ օրս մեզ բերել հասցրել է այսօր, որը պահպանելով արժեքներ փոխանցել է սերունդներին։ Եվ այսօրվա հյուրս դերասան Սամվել Թոփալյանն է։ Ինչպես եք, պարոն Թոփալյան։ Լավ, դուք։ Ես էլ եմ լավ և շատ ուրախ եմ ձեզ ողջունել և հյուրընկալել իմ տաղավարում, իմանալով ձեր զբաղվածության աստիճանը, այնուհանդերձ մենք հանդիպեցինք։ Սկսենք նրանից, պարոն Թոփալյան, գոյից թերևս, այո, որովհետև վերջերս աղմուկ բարձրացված այն խոսակցությանը, որ գոյը փակվում է, գոյը առանձնանում է, գոյը անկախանում է, դրան հաջորդեց անմիջապես ձեր գրառումը սոցցանցերում, որտեղ դուք գրեցիք, ինձ հեռացրել են աշխատանքից նման ինչ-որ բան։ Ինչ էր կատարում։ Նախ հեռացրել էին երկու ամիս առաջ ուղղակի այդ նամակը, որը եկել էր Սնդուկյան թատրոնի տնօրինությունից, ասել էր այդ գրած ստատուսից մի օր առաջ։ Ընդհանրապես ես այդ ժամանակ էի ուզում առաջ բերել, որ շատ պաթետիկ տոնով համենայն դեպս ինձ համար գրված էր աշխատանքից հեռացվում է առաջին կարգի դերասան։ Ես չգիտեի, որ ինչ-որ կարգեր կան։ Փաստ։ Հա, այսինքն մենք գոյում մեր գլուխը կախ աշխատել ենք առանց իմանալու, որ դու չգիտեմ որ կարգի դերասան ես, ընդհանրապես դրա վրա ես ծիծաղել եմ, այսպես ասած, ու ավելի զավեշտալ եմ, որ դա իմանում ես աշխատանքից հեռացվելուց հետո։ Բայց էլ եմ ասում, դա երբեք չի ինձ հետաքրքրել, ինչի է եկել Սունդուկյան թատրոնից, որովհետև քանի որ գոյը որպես պոակ էլ չկա, իր հաջորդը Սունդուկյան թատրոնն էր, բնականաբար, այսինքն միակ բանն է եղել, որ իսկապես օրինական դաշտում է եղել, այսինքն մեզ ծանուցել են, որ գնանք ստորագրենք և երկարացնենք մեր աշխատանքային պայմանագիրը, այս դեպքում արդեն Սունդուկյանի հետ, մենք չենք գնացել ու օրենքի սահմաններում բնականաբար աշխատանքից ազատվում ենք։ Միայն դա էր պատճառը, որ ձեզ հեռացրել են։ Իհարկե, որ ես չեմ գնացել ու չեմ ստորագրել, ու ոչ միայն ես, այլն բոլորը համար դերասաններ, այո, որովհետև պայքարը շատ մեծ էր գոյի գոյատևման համար և կարծես թե հաղթանակով, այո, պսակվեց։ Ամեն դեպքում գոյը դարձավ անկախ թատրոն, առանձնացավ։ Մենք հիմա բանակցությունների մեջ ենք նախարարության հետ, որտեղ այս հարցն է քննարկվում, որ նույն տարածքում, որտեղ գոյը հիմնվել, աշխատել է 35 տարի շարունակ, այդ նույն տարածքում մենք մնանք, մեր խումբը մնա, ուղղակի այս դեպքում արդեն մասնավոր։ Այսինքն ոչ պետական, ոչ որպես պոակ։ Այո, որպես պոակ։ Տեսեք, հիմնականում գոյ թատրոնի դերասաններին ժամանակ առ ժամանակ մեղադրանք էր առաջադրվում, որ կարծես լռում են, չեն պայքարում, այնուհետ պայքարում են, այնուհետ բանակցությունների շրջանում կրկին լռում են, կարծես վախենալով կորցնել ինչ-որ պայմանավորվածություն եղել է։ Ինչ ուզում խոսում են մարդիկ, չէ, ճշտելով ինչ-ինչ հանգամանքներ, չփիքսելով իրականությունը ու իրավիճակը, բայց դա նորմալ պրոցես է, վախենում, ինչից ենք վախենում, ումից ենք վախենում, բացարձակ, ոչ մի բանից, եթե հիշում եք, նստացույց էր արվում և պայմանավորվածություն ձեռք բերվեց նախարարության հետ, որ դադարեցրեք նստացույցը, եկեք բանակցենք ու հասկանանք ինչա կատարվում։ Բայց ես ասում եմ, դա շատ առողջ մոտեցում է։ Իհարկե, ու այդպես էլ եղավ, այսինքն ոչ մի վախենալու, ոչ մի լռելու, ոչ մի թաքնվելու բացարձակ բան չկա։ Հիմա այն իրավիճակն, այն պրոցեսն է, որ գոյ թատրոնը, որպես ոչ պոակ, գոյ թատրոնը, որպես ՍՊ, բանակցում անախարության հետ, որպեսի այդ տարածքում, ինչպես արդեն նշեցի, շատ առողջ բանակցություններ, որպեսի այդ տարածքում մենք շարունակենք գործունեությունը։ Պարոն Թոփալյան, ինչ եք կարծում, արդյունքը ինչպեսին կլինի, սրանով թերևս գոյին հանգիստ թողնենք։ Աստված առաջ, կարծում եմ կլինի այնպես, որ գոյը շարունակի այդտեղ աշխատել, արարել, ստեղծագործել, ավելի նոր թափով, նոր ուժով, այսպես։ Թերևս հարցս ձեզ չպիտի հղեմ, բայց այնուհանդերձ կարծում եմ կիմանաք, գոյի թատրոնում քանի դերասան է աշխատում։ Հստակ չեմ հիշում, անկեղծ չեմ հիշում, հստակ մոտ մոտ 20, հա, մոտ 20։ 20 դերասան, ռեժիսոր, այո, այո։ Հուսանք, որ արդյունքը ձեզ կգոհացնի, մեզ կգոհացնի, որովհետև ինձ համար թատրոն փակելը դա հավասարազոր է եկեղեցի փակելու։ Սկսենք նրանից կամ շարունակենք ձեր գործունեությունից, այժմ ինչով եք զբաղվում։ Աշխատում եմ ես նաև ոչ միայն գոյի թատրոնում, Մալյան թատրոնում, ձայնագրություններ տարբեր հեռուստատեսություններում,
նկարահանումներ, ինչ-ինչ, չգիտեմ, պոեզիայի երեկոներ, մի խոսքով շատ բուրըն, շատ ակտիվ, թատերական ինստիտուտում եմ դասավանդում, մի խոսքով այդպես անցնում եմ առօրյան։ Առօրյան, իսկ ամենից շատ, որ ձեզ կարող է հիմնականում ձեր ժամանակը վերցնել, ձեր ժամանակից խլել, դա ներկայացումներն են, թե ձայնագրությունները։ Այս փուլում ավելի շատ ձայնագրությունները։ Այո։ Պարոն Թոփալյան, այն ինչ որ կատարվում է այժմ մեր կինոարվեստում, մեղմ ասած չի գոհացնում, առնվազն գոնե ինձ։ Ես կարծում նաև ձեզ։ Այն սերիալային մթնոլորտը, որ այժմ տիրում է, և դա եկավ, հիմք դրվեց ու մինչ այժմ շարունակվում է։ Կարծես սերունդներին սխալ ուղու վրա է կանգնեցնում իր ժարգոնով, խոսակցականով, ծեցված կնոջ, հայ կինը մշտապես ծեցված, դավաճանված, հայ տղամարդը չգիտես ինչու միշտ էսպես բուրըն իր ակցենտով, ժարգոնով, կարելի ասել, ինչու դարձանք։ Գիտեք խնդիրը որն է, ցանկացած երկրում էլ նկարահանվում են սերիալներ, նկարահանում են ֆիլմեր, չգիտեմ, ամեն դեպս սերիալը ստեղծվել է Ամերիկայում, այն, այսպես ասած, հասարակության այն շերտի համար, որ մարդը հոգնած գործից գա, նստի հեռուստատեսության առջև ու կտրվի իրականությունը, այսինքն թեթև ինչ-որ սյուժե, չգիտեմ, սիրային կլինի, արկածային կլինի, Հայաստանում էլ բնականաբար, չգիտեմ, տարիներ 10-15 տարի առաջ սկսեց այդ սերիալային արտադրությունը, բայց նախ հիմքը սխալդրվեց այն առումով, որ թեմաները, որը արծարծվում էր, մեր իրականությունից կտրված թեմաներ էին, բացարձակ կապ չունեցող։ Այո։ Խնդիրը նույնիսկ դա էլ չէ, խնդիրը այն էր, որ պիտի ինչ-որ պրոցես անցվի ու որակական առումով, թեմաների առումով, այսինքն ինքը պիտի դառնար ինչ-որ գոնե կիրթ, գոնե ճաշակով մի բան։ Ցավոք սրտի այդպես չեղավ, այսինքն ընկան այդ ռեյտինգ ասացի հետևից ու կերակրեցին մեր հասարակությանը այդ ձեր ասած օրինակներով, արժեքներով ու էլ ավելի ցավալի է, որ դրան, այսպես ասած, ալտերնատիվ, այսինքն ընտրելու հնարավորություն տալու հասարակությանը չստեղծվեց այդ որակը։ Եղավ և սահմանափակվեց այն։ Սակվեց դրանով, այսինքն դրան հակառակ, որ մարդ ընտրություն կատարի, սա է լավ թե սա, սա է որակով թե սա, սա է ճաշակով, սա է ինչ ա տալիս, չեղավ այդ երկրորդը։ Պարոն Թոփալյան, ասում են դա պահանջարկ է, բայց ես մշտապես ասում, չէ՞ որ պահանջարկը ստեղծվում է այն, երբ դու մատուցում ես, սովորեցնում ես, քիմքին արդեն ակամայից ուզեն, թե չուզեն դառնում է ցանկալի, և հետո ասում ես պահանջարկ է, նույնը երկարվեստում։ Այն երաժշտությունը, որ մատուցում են սերունդին, ասում են պահանջարկը այդպիսին է, ոչ, դուք այդպես պարզապես գումար եք վաստակում։ Այո, ցավոք սրտի, հենց տեսեք, ինչն է խնդիրը, նյութը, այդ նյութականությունը, մեզ, այսպես ասած, խժռելը։ Այո։ Ու մենք դա ենք տեսնում որպես նպատակ, որպես, չգիտեմ, ինչ-որ հասնելու դրա, ինչ-որ մեծ կետ, որը աբսուրդ է, իսկապես աբսուրդ է։ Իհարկե աբսուրդ է, որովհետև մենք դրանով նաև փչացնենք մեր սերուններին։ Ի վերջո գիտեք ինչ, տեսեք, շատ հաճախ բողոքում ենք հասարակությունից, որ այսպես է, չգիտեմ, չարացած է կամ մի խոսքով ինչ-որ մեկին գտնում է որպեսզի խժռի, որպեսզի, բայց դա գալիս է հենց այդ ամենիչից, ինչի մասին մենք խոսում ենք։ Մենք ցավոք սրտի արվեստի մշակույթի դերն ու կարևորությունը երկրի զարգացման, հասարակության կայացման գործում այդպես էլ չֆիքսվեց, չարժևորվեց ու նաև դա 30 տարի շարունակ, 35 տարի շարունակ պետական մակարդակով չարժևորվեց։ Իսկ երբ, այսպես ասած, այստեղի ու այստեղի համագործակցություն չկա, այսինքն չես տվել են իսկական, այն կարևոր են արմատային հիմք ունեցողը, պատկերացրեք այս կապը կտրվել է, ու մարդ ինչ-որ դատողություն անելուց չի ֆիլտրում նաև իր հոգու միջով, այսինքն սա է ու վերջ, կամ ճիշտ հակառակը,
Եթե ինչ-որ բան գնահատում սիրումը անջատած, այսպես ասած, բանականությամբ, որ հնարավոր չի ճիշտ կետի այդ բարակայում ճիշտ, այո, այո, հանգուցալուց այս շատ ուղղակիորեն պիտի մենք կարողանանք վերականգնել այս հոգու մտքի այդ կապը, այդ ներդաշնակությունը, որպեսզի ունենանք առողջ, լավ, դրական միջավայր։ Տեսեք, բոլորը վերջերս մի երգահան, ով նաև սերիալներում է նկարահանվում, շատ խիստ, դա պարզապես հարց չի, պարզապես մեջբերում, շատ խիստ մոտեցմամբ քննադատեց մեր ԲԱԿ-ի ֆիլմը։ Իհարկե դա իր որոշելիքն է և շատերն են հավանում, չհավանում և այլն, բայց նախքան որևից է մեկնաբանություն և առհասարակ որևից է ակնարկ անելուց առաջ, ես ցանկանայի մարդիկ պարզապես մտածեն, իսկ իրենք ինչ են տվել հասարակությանը։ Եթե դուք խոսում եք դաստիարակությունից, ապա ես ուզում եմ տեսնել դուք ինչպես եք դաստիարակել այդ հասարակությանը։ Գիտեք ինչ, էլի գանք իմ նախորդ ասացին, որ եթե մեր ԲԱԿ-ը վերցնենք օրինակը թեթև, հումորային, ժամանցային ֆիլմեր, ցավոք սրտի դա թող լիներ, ոչ ոք դեմ չի դրան բնականաբար, բայց դրա կողքին պիտի լիներ ուրիշ մտածողությամբ, ուրիշ ասելիքով։ Ունեցել ենք Հրաչ Քեշիշյանը բազում ֆիլմեր է այս վերջերս նկարել, որը տվել է ուրիշը։ Բայց դա չի դարձել մշակութային, այսպես ասած, գաղափարախոսություն։ Ինչու՞, ինչու՞։ Որովհետև ցանկացած նմանատիպ բան դա պիտի գա պետական, այսպես ասած, աջակցության, ոչ միայն աջակցություն, այսինքն պետական մտածողություն պիտի դառնա դա։ Մենք ունեցել ենք Գարեգին Նժդեհ ֆիլմը, որը ես հավանել եմ, գոնե ես որպես հեռուստադիտող, որպես ֆիլմի սիրահար հավանել եմ։ Ինչու, ինչու է դեպքում մնաց մեր ԲԱԿ-ը դասիրակող, իսկ Գարեգին Նժդեհը ոչ։ Գուցե ես հենց իմ ասած սերիալները բերեցին այն կետին, որ մենք, չէ, որ մենք հիմա արդեն չենք գնահատում արժեքը, այլ ուզում ենք ավելի թեթև, այնքան որ ինչ որ բան հեռուստացույցը միացնել և տոլմա փաթաթել այդ ընթացքում։ Սա նույնպես թող տոլմա փաթաթելուց էլ լինի, բայց նաև պիտի լինի, օրինակ, իսկապես, տեսեք, շատ հաճախ էլի չիմացության արդյունքը, որ ասում են թատրոն չկա, գոյություն չունի, արդյոք եկել եք, արդյոք տեսել եք։ Չեմ ասում, չգիտեմ, ամեն մի ներկայացումը մի շեդևր, բայց իսկապես կան ներկայացումներ, որ պետք է դիտի հանդիսատեսը, պետք է իմանան դրա մասին։ Ցավոք սրտի շատ հաճախ արժեքավոր երից բան ներկայացնող, ինչ-որ բան տվող սերունդին, հասարակության այդ ներկայացումները մնում են ստվերում։ Ես միանշանակ կիսում եմ ձեզ հետ այս կարծիքը և շատ կցանկանայի հիմա մի հրաշք լիներ և տեսնեի Մհեր Մկրտչյանի մոտեցումը, ինչ կասեր այն մասին, թե ինչ ակատարում էր մշակույթում, հատկապես կինոյում և սերիալներում։ Չգիտեմ, համենայն դեպս ես օրինակ բերեցիք Մհեր Մկրտչյանի, այդպես ասած, ինչ կասեր, տեսեք, դուք երբևէ իր հարցազրույցների, ինչքան որ ես համենայն դեպս տեսել եմ, հարցազրույցների ժամանակ երբեք այդ թեմաներով չի խոսել։ Ինքը իր առած գործի մասին է խոսել, արդեն կայացած ինչ-որ երևույթի ֆիլմ կլինի, ներկայացման մասին է խոսել, այսինքն այդ մարդի գլուխները կախ, իրենց գործն են արել։ Մենք ցավոք սրտի, ես էլ ինձ էլ եմ մտցնում, մենք ավելի շատ խոսում ենք, ավելի շատ քննարկում ենք, ավելի շատ փորձում ենք պատճառները գտնել, ինչ-որտեղ նաև մեզ արդարացնել, բայց պետք է գլուխներս կախ, մեր գործով զբաղվեք, ամեն մեկը։ Ես մի քիչ չեմ կիսի ձեր այդ կարծիքը, որովհետև տեսեք դուք որպես դերասան, ով իր ներդրումը, մեծ ներդրումը ունի արդեն մեր թատրոնում, կինոյում և այլն, սա պարզապես չեմ ասում, որովհետև այսօր դուք եք իմ հյուրը, եթե դուք դա չունենայիք, դուք չէիք լինի իմ հյուրը, այսինքն ես գնահատել եմ ձեր աշխատանքը, դուք մի քիչ կոպիտ թող հնչիդ նը, բայց նաև պարտավոր եք ճիշտ ուղին տալու, որովհետև կրկնում եմ, սերունդներ են փչանում։ Այո, շատ ճիշտ եք ասում, իսկ իմ գործը ինչի մասին է, տեսեք դուք գնահատում եք այն ինչ, որ ես տալիս եմ, չէ, սերունդին, այսինքն ես իմ գործով զբաղվում եմ, որ ես պարտավորվածություն զգում եմ և դա էլ անում եմ։ Իսկ արդյոք լուր մնալը դա անտարբերության արդյունք չէ։ Լուր մնալը դա էլ եմ ուզում հարցնել։ Չխոսել, չասել, որ այս սերիալը վատն է, այն երգը վատն է, որպես մասնակից։ Դա պիտի ասել, բայց մենակ ասելը շատ քիչ է։
Չէ, ասել եւ տալ ինչ որ ասել, ասելու եւ անելու, այսպես ասած, բալանսը պիտի շատ ծանր լինի արածը։ Իսկապես այո, երբ չի եղել կամ ինչ հարցազրույցը ես չեմ ասել, այս թերությունը, այն թերությունը, այս բացթողումը, որը բերում է մեկ այլ ավելի մեծ խնդիրների, միշտ խոսել ենք, ու ցավոք սրտի էլ եմ ասում, ինչի է այն տպավորությունը, որ մենք լռում ենք, ու շատ հաճախ լռելը, նաև եթե լռում ենք, կապում են անտարբերության հետ, ոչ, շատ հաճախ այդ լռելը այդ պահին, այդ ստեղծված իրավիճակում ավելի օգտակար է ու ավելի ճիշտ տեղ է տանում, քան դա դարձնել ինչ որ բան ու ավելի, այսպես ասած, վերացնել են ու ինչ մի այսքան մնացել է։ Դրա համար ավելի պետք է աշխատել, աշխատել, աշխատել։ Դա կլինի ցանկացած մասնակցության մեջ, բժիշկ, ինժեներ, գիտնական, չգիտեմ, վարորդ, բոլորը պիտի իսկապես ու այդ ամենը ոչ թե առաջնային դարձնելով, որ ես մի բան փող վաստակեմ, որպեսզի կարողանամ ապրել, նաև ինչ որ համընդհանուր մի բանի համար։ Այո, այո, շատ կարևոր է, արդյոք մեր մտածողության մեջ չկա այդ ընդհանուրի համար ինչ որ բան անելը, այս նման… Դուք ձեր հարցին կպատասխանեք։ Գիտեք ինչ, դա ոչ թե ասեմ նորմալ եմ համարում, բայց լավարումով չէ, այսինքն դա այդպես էլ պիտի լինի, որտեղ մեզ մոտ չի մենակ այդպես, համաշխարհային խնդիր, այս ցանկացած խնդիր մեր երկրով կամ ինչ որ կոնկրետ երկրով չի սկսվում կամ վերջանում, դա համաշխարհային խնդիր է, ու այսօր կան, այո, ինչ որ մարդիկ, ինչ որ չգիտեմ խմբեր, որոնք իսկապես մտածում ու իսկապես անում են համընդհանուրի համար, բայց դա առանձին առանձին ինչ որ այսպես ասել դրսևորումներ են, դա էլ է ժամանակ պահանջում, իսկապես ժամանակ է պահանջում, որ պիտի համընդհանուր այդ գիտակցությունը ունենանք, ու շատ հաճախ նաև ինչի հետ են շփոթում ու դա պարակտման նյութ է դառնում, եթե ես այս կարծիքը չեմ կիսում քեզ հետ, ուրեմն դու իմ թշնամին ես, ուրեմն վատն ես, այս մթնոլորտը կա ցավոք սրտի։ Դա ոչ միայն մեր բնագավառում, դա համատարած է։ Չէ, ես համատարած ես չեմ ֆիքսվում մեր բնագավառի վրա։ Դրա համար այ տեսեք, շատ հաճախ եթե ինքը թշնամակ բար քեզ վերաբերվեց, դու պատասխանեցիր, ավելի լավ չէ այդ պարագայում լռես, սիտուացիան հանդարտվի, որ հետագայի համար գոնե այս նույն քաղաքում, նույն երկրում ապրելու ենք, չէ՞։ Դուք շատ կարևոր բան եք հիմա ասում, շատ կարևոր, կարծես ազգը բոլորը մեկը մյուսի հետ մրցի, անկախ բնագավառից, դա կլինի ինչպես նշեցիք, հացտուղ, հացթուղ, դերասան, երգիչ, թե բանոր, բոլորը մեկը մյուսի հետ մրցում է և չարացած է, լավ, ինչու մեր ազգը դարձավ այսպիսին կամ այսպիսին էինք նորենք բացահայտվում։ Չէ, այսպիսին չէինք, ուղղակի ցավոք սրտի ոգեղենությունը, մշակույթը, արվեստը ամեն կերպ արեցին, որ դուրս գա մեր միջից, իսկ եթե մարդը վերջո աստվածային էակա, չէ, այսինքն ոգեղենը, ինքը երբ որ իր համար արդեն աստվածություն է դարձնում նյութը, այստեղ փլվում ու քանդվում է ամեն ինչ, ցանկացած բան։ Լսեք, Թումանյանի մոտ մի հանճարեղ բան կա, որ ասում է, օրինակ է բերում, եթե ասում է մարդկանց հարաբերությունների մեջ կամ ընդհանրապես մարդու մեջ ինչ-որ սխալ ես տեսնում ու ուզում ես հասկանալ դա որտեղից է գալիս, ասում նայիր բնությանը, օրինակ է բերում վարունգի թուփը, ասում է, ինչա, եթե կպար թփին տրորեցիր, վարունգը պտուղը դառնա լինում, հիմա տեսեք ինչքան են կպել մեզ, ինչքան են տրորել, ու այսինքն պատճառը հետևանքային կապ կա, բայց չի նշանակում, եթե այդպես է եղել, ուրեմն այդպես պիտի շարունակվի ու այդպես գնա, ի վերջո մարդ ենք, բանական արարածներ, կա միտք, կա սիրտ, պիտի այդ ամեն ինչը գործի գցել ու կլինի շատ լավ, ես վստահ եմ, որ մենք եթե ինչ որ մի բանի հավատում ենք, ինչ որ մի բանի վստահում ենք, մենք իսկապես համախմբում ենք այդ երևույթի շուրջ, այդ պետք է գտնել ու ցույց տալ այն կետ, այն լուսավոր կետը, որի շուրջ մենք պիտի համախմբենք, ու երբ համախմբվեցինք, վստահ եմ, որ շատ կարճ ժամանակահատվածում
մենք կունենանք լրիվ ուրիշ երկիր, ուրիշ հասարակություն, ուրիշ մտածողությամբ, լավ առումով ուրիշ նկատի ունեմ։ Ու նաև մի խնդիր էլ կա, ըստից, որ նաև SS խնդիրները, հիվանդությունները այսպես ասած առաջ է եկել։ Մենք կտրվել ենք մեր արմատներից, մենք չենք ճանաչում մեզ։ Մեզ միշտ հրամցնում են դրսի, չգիտեմ, դա եվրոպական կլինի, ես ինչ կլինի, այդ արժեքները, որը մերը չի, մեր հակով չի, պատկերացրեք, ես չգիտեմ, 6 անգամ մեծ չափի հիմա վերնաշապի քակն է, ես ծիծաղելի վիճակի մեջ կլինեի, չէ՞։ Այո, այո։ Այ կամ փոքր այդ շապիկը այդ արժեքները նկատի ունեմ, կամ մեծ, մերը չի։ Ու ցավոք սրտի մեր արմատներն էլ այդպիսի մտածողություն են, այսպես ասած, մտցրել, ձևավորել, որ հինը ամոթա։ Ամոթա։ Հա։ Չեմ հասկանում, Կոմիտասը, որ մաքրում էր հայկական երաժշտությունը, այդ հանճարը, ուրեմն ինչով էր զբաղված այդ բան, ամոթ աշխատանքով, կամ Մալյանը, որ նաղապետներ նկարում, Թոթովենցեր նկարում, չգիտեմ, հայրիկներ նկարում։ Այո։ Այսօր այդ ֆիլմերը մինչև հիմա կան ու հազար անգամ ես նայում ու թե հուզվում ես, թե հպարտանում ես, թե ուժ ես ձեռք բերում։ Այլ սրա մասին է, երբ մենք կվերադառնանք մեր արմատներին ու այն գիտակցությունը իսպար դուրս կհանենք մեր ուղեղից, որ դա հինն է, ամոթ է, չգիտեմ ինչ, այդ ժամանակ ամեն ինչ կմիլի տեղը։ Դուք այնքան կարևոր բանի մասին խոսեցիք, իհարկե ես չէի ցանկանա սա ասել, բայց բոլորին վերջերս ինձ բացատրում են, ընդ որում բացատրողը երիտասարդ սերնդի ներկայացուցիչ էր, որ հիմա գոյություն ունի երրորդ սեր։ Ահա, այսինքն կա արական սեր, իկական սեր և երրորդ սեր, և եթե դու իրեն դիմում ես տիկինով կամ պարոնով, ինքը վիրավորվում է։ Եվ դա եվրոպական բարքերն են, որը ուզում են ընդունեն Հայաստանում։ Սա ինձ համար կտրականապես մերժելու առիթ է, ես որպես հայկին և հին, հա, հին մտածող կին, ես դեմ եմ դրա։ Չէ, ինչպես իրենք են ինձ ասում, հա, Աստված ոնց է, ստեղծել է արու, էկ, չգիտեմ, մի խոսքով այդ է բնության հիմքը, դա է բնությունը շարժող, առաջ տանողը, ու այդ չգիտեմ երրորդ սեր, վեցերորդ սեր, դա էլի, տեսեք, ցանկացած չարիք գալիս է տգիտությունից, այսինքն, եթե դու հստակ քո հողի վրա, քո արմատներով կանգնած ես, ուզում ա, չգիտեմ, 128-րդ սեր լինի, դու հո գիտես որտեղ ես, ինչի մասին ես, ինչի համար ես, դրա համար… Բայց չէ՞ որ սա մեր գենը, նոր գենետիկան, մեր մշակույթը, մեր մտածելակերպը, մեր արմատները, իմ պապուն, ձեր պապուն հակադրելու, հակասելու մի փորձ է ևս, ոնց կարող ենք մենք դա ընդունել, բնությանը։ Այո։ Դա մենք չհարազացնենք հայ, վրացի, չգիտեմ, ավստրո-հունգարացի, բնության դա դեմ։ Այո, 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 վերադառնանք մեր թեմային, գիտեք, շատ երկիշներ, դերասաններ, արվեստագետներ ստիպած են լինում Հայաստանից մեկնել զուտ գումար չլինելու կամ շատ գումարը աշխատելու պատճառով։ Ես երբևէ իրենց չեմ մեղադրում, երբևէ, որովհետև ամեն մարդ ինքն է որոշում իր կոմֆորտ զոնան ինչպես։ Եվ բոլորին վերջերս խոսեցի իմ կողմից շատ հարգված մի դերասանի հետ, ով ասեց, գիտեք, ասեց, նան ասեց, երկար տարի ինչ այստեղ ապրում եմ, բայց նոր Ամերիկայում, հա, բայց նոր եմ սկսել իմ աշխատանքով զբաղվել, ասեց, զրոյից եմ սկսել, սև գործ եմ արել, ֆիզիկական աշխատանք, չարչարել, ու հիմա ասում է, ուրախացել եմ, որ կարողանում եմ ինչ-որ ֆիլմում կամ եւ այլն, ու հիմնականում ռեստորաններում են ինչ-որ հանդիսություններ վարում եւ այլն։ Դուք ինչպես դիմակայեցիք ու չգնացիք։ Չէ՞ որ դուք էլ եք նույն դերասանը, մյուս դերասանի հետ ստանում նույն աշխատավարձը եւ այլն եւ այլն։ Գիտեք ինչ, իհարկե ես էլ չեմ մեղադրում ով գնացելը, բայց հավոք սրտի շատ շատերը կան գնացողների մեջ, որ այստեղ էլ ապահովված կյանքով ապրում էին, այդ էլ փաստենք։ Սահյանը պարզ, բայց շատ կարևոր բան ասում, ասում ես վախենում եմ, որ մենք անգյալանանք։ Ահա։ Մենք չենք սիրում աշխատել, մենք ալարում ենք աշխատել, որովհետև մեզ թվում է, թե պիտի ինչ-որ մեկը գա ու մեզ, չգիտեմ, այսպես ասած, պահի, չէ, ես 7 տեղ եմ աշխատում, կարող եմ թվել,
Մալյան թատրոն, Գոյ թատրոն, Թատերական ինստիտուտ, Հանրային հեռուստաընկերություն, Շողակաթ հեռուստաընկերությունում ձայնագրություններ տարբեր, պոեզիայի երեկոներ, մի խոսքով կարող եմ պետք է աշխատել ու վայելքը աշխատել ու վաստակել հայրենիքում, վայելքը ապրել ես հողի վրա, վայելքը երեխա ունենալ ու մեծացնել ես հողում, միայն նյութականը չի։ Միանշանակիսում եմ ձեզ հետ։ Ես էլ ասում, կարողա չեմ գլուխ գովալու բան չի սա, ընդհանրապես մտածողության ու ընտրության հարցը։ Ես ընտրել եմ սա, ու ես ուրախ եմ, վստահ եմ, ու չգիտեմ, իսկապես երջանիկ եմ իմ ես ընտրության վրա, որ ես ես հողում պիտի ապրեմ, որովհետև ես Շվեյցարիայում տեսա մի ծիրանի ծառ, շատ կարմրաթուշ լավ ծիրաններ, գնացի, պոկեցի, ասի ուտեմ, ուրեմն խոտ, բացարձակ համ չկա, որովհետև այդ ծիրանը պիտի այստեղ աճի, որ համ ունենա, հոտ ունենա, ձև ունենա, իր նպատակին ծառայի, երբ որ մենք կտրվում ու գնում ենք դուրս, մենք այդ ծիրանի ծառի օրինակ ենք։ Ինչ լավ օրինակ բերեցիք։ Պարոն Թոփալյան, ես գիտեմ, որ դուք երեխաներ ունեք և կցանկանաք, որ ձեր երեխաները ձեր ուրին շարունակեն թատրոն, մշակույթ, կինո։ Ես չեմ խառնվի, ուղղորդեմ, բայց արդեն վերջնական ընտրությունը որոշում թողնեմ իրենց։ Ամենայն դեպս տղասը արդեն խաղում է ներկայացումների մեջ, նկարան 10 տարեկան։ Այո, որտեղ է խաղում։ BML Production-ը կազմակերպել է ներկայացում Ալպիական մանուշակարծումում, լսած կլինեք Բաքունցի, մենք բնության գրկում, Հանդարտ այգում խաղում ենք Ալպիական մանուշակ ներկայացումը, որտեղ ոչ մի պայմանականություն չկա, այնտեղ տեղում խմոր արվում, հաց աթխվում, մի խոսքով գարներ արածում են այնտեղ, ամեն ինչ բնության մեջ, բնության հետ ներդաշնակ, ես հրավիրում եմ ձեզ ներկայացման։ Մեծագույն սիրով։ Իսկ ձեր կինը նույնպես դերասան, ուշագույն չէ։ Իմ կինը իհարկե արվեստի հետ կապ ունի, պարուհի, բայց մասնագիտությամբ, կոնկրետ պրոֆեսիոնալ մասնագիտությամբ, սոցիոլոգ։ Ահա, շատ հետաքրքիր համադրություն է։ Եվ ուր եք պատրաստվում մեկնել հանգստանալու, արդիական թեմա է, որովհետև ես ինքս անհամբեր սպասում եմ։ Ուրեմն այս տարի որոշեցինք մեր ընկերներով, մեր ընտանիքներով գնալ մի շաբաթով Եգիպտոս, այնքան որ ծով, որտեղ երեխաները շատ են սիրում ջուրը, լողավազանը, ու մոտ 22 հոգանոց խումբ հավաքվեց, 22 հոգով գնում ենք մեր երեխաներով, կանանցով, ընկերներով։ Հրաշալի թիմ, հրաշալի թիմ, ես ինքս սպասում եմ։ Ու հիմնականում գոյականներ բոլորը։ Իսկապես, այո, դերասաններ իրենց ընտանիքներով, հրաշալի է։ Դերևս վերջին հարցս, ձեզ որտեղ սպասենք տեսնել նոր դերերով, նոր ծրագրերով, ինչ նոր պլաններ կան առջևում։ Ծրագրեր կան, մի ծրագիր կա, որ ինձ համար թանկ է, ուղղակի դեռ ինքը, այսպես ասած, խմորման փուլը չեմ ուզում բարձրաձայնել, բայց հուսով եմ Աշնանը դա կներկայացնեմ։ Այո, այո, ես ձեզ Աշնանը կհրավիրեմ տաղավար։ Շատ լավ, շնորհակալ եմ հյուրս լինելու համար, շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար, որը նաև դաստիարակչական է մեր սերնդի համար, ինչ ինձ համար հիմք է այս ծրագրը։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ խոստանալու։